Բայց անոր հավատացողը
հուսահատ դիչելը եղբայրը սրտանց կմաղթեմ եւ կաղոթեմ որ աստված փրկե իսրայելացիները որովհետեւ գրնամ իրենց մասին վկայել թե աստծո հանդեպ նախանցախնդիրը միայն թե այդ նախանցախնդրությունը հիմնված չէ աստծո ճշմարիտ ծանոթության վրա այլոք չհասկացան թե աստված ինչ ձևով ուզեր արդարացնել մարդիկը արդարավելու իրենց հասկացած ցևին կարճեցան Եվ ուստի չընդունեցին Աստծո արդարության ուղին։ Մինչդեռ Քրիստոսով օրենքը իր ավարտին հասած է, և միայն Քրիստոսի հավատացողը կարդարանա։ Yeah.
Thank you.
Yeah.
Amen.
Or maybe
Հայկի բանները, հայկի բանները, ինչ չէ, ամենը մեկ կայր է կծրեք, դամալ կսպասեք հանդերության, Քրիստոսի սիմով կեցված, կսպասեք, որ երկը աջի, եվ երբ ժամանակը կա, այն ադեր հնցենք, այն ինչ որ հարի ծանածենք. Անցյալ շաբաթներ մեր եկեղեցու մեջ ևս դպրոցները ազգային բաժանակները իրենց վտայական աշխում ունեցան, թեև դարբեր ձևով բայց ունեցան. Իտեսնեք, այնպիսի աշխարհի մեջ կապրինք, որ չարը կա, չար գոյություն ունի, բայց արին, ծորենը ավելի քան ավելի զորավոր է այն չարը կողմը։ Մեր աշակերտները վտայական դարի, ծնողներու պիտեսնի, ածուկներով հուզված, ուրախ ջան դեցնում, գտցանում դարին, գհնցեին այդ ինչ որ ցանած էին իրենց զավակներու մեջ։ Որոնը, դիմացությունը, չարը, դրդնանքը, մեկ բոմ դրած, հարին հնցեին։ Այսօր շնորհալ հայրապետ ևս բացակության համացայն է, ոչ թե ընան խողովակը, որում մեջ է պիտի հոսի ասուզող հոսքը, այլ ընան ըսպունքը, ըսպունքը գիտեք, դե ձձե այլ չունը իր մեջ չունը։ Մենք որպես քրիստոնյաներ պետք է ձձենք այդ աստվածային չունը, հարին ցանենք, ցանենք աստծո սերը, ցանենք աստծո խոսքը, եւ որ նա ամենի տեսակի չարիք է, մեր մանկի ըսպունքները լեցնենք աստվածային ժողովրդին, եւ հերավոր մնանք այդ սատանային որոքայինները, չաչարանքները։ Այս որեն մենք կոնե դնտրի զորանանք, նույնիսկ եթե չարը մեջն այսօր, նույնիսկ եթե որոնը ծանված է մեր արդենու մեջ, երբ դեք չվախնակ, հավատացեք, ծգեցեք, Աստված ամեն մարդ իր ժամանակին ուդար։ Որոնը սիրելիներ, այն բոլոր չար որոնքներն են, բոլոր չարիքներն են, որոնք արման գտնեն մեր կյանքի մեջ, երբ սրդեն կբացակայի Քրիստոսի ներկայությունը։ Որպես քրիստոնյաներ մենք գիտենք, չարը հարին երկնադեմ գոյություն չունեն մեր մեջը։ Թուն եթե հարի ես, թուն եթե լավ խորհուրդներ ունես, առիթ չես տա չարին, սատանային որ նա է ուներս բնակին, ինչ այնպես ինչպես սենյակն է, եթե լույս տարին, մութը գոյություն չունի, իսկ եթե լույս տարին, մանավանդ մեր մեջ, մեր լույս տարին, այն հեն չարը սատանան կբնակի իր մեջը, կցանե բոլորը։ Զսուշ է կերան սիրելիներ, արդը այս տարի մեջ աշխարհը մենք հարի ծորենը Քրիստոս ինքն ոցանեց յուրաքանչյուրիս մեջ հարի դեպքը։ Եկեք հոգ տանինք այդ արդին, հոգ տանինք մենք ձեզ, հերանանք չարեն, երբեմն կսենք, որ չար մարդիկ գոյություն ունի, եւ իրենք երկրորդ մեզնի թերևս ավելի լավ պայմաններում մեջ տարին։ Նա ասում Քրիստոս սկսե առանց հալությունը, բարձրացումը այդ է, միայն հոսք որ մնա, ձեր բարձրացումը ուրիշ դեր է, ոչ թե այսօր նյութական դժվարությունի անհանգիստ մեզ թվակի եկեղեցի կան, նա չունի, քոնե եկեղեցի ու կան։ Փառք այն Աստծո ամեն բանի համար, չարը մեր սրտերի մեջ անենք, որոնը հանենք, ցանենք այն ինչ որ արի է, թուք մայրը
Երբեմն շար է ինչպես է սիր, ընպայի, մեր աչքին իմանց ու ինչ լավ երեկի։ Այս լավ է թե գիտան, որ ամեն իման որ ընպայի, ոսկի չէ։ Երբեմն շարանա, սատանանա, հրեշտանի կերմանան, տրանի, ըսկուշ է կերմանան։ Սկեցեք Քրիստոս ձեր, թույլ դրեք, որ երեկ միասին աչքին, այդ Եթե ժամանակը կա, չարը դու այլի եւ բարի Քրիստոսի իշխանության մեջ ու զերդին։ Ավոտեն սիրելիներ, ավոտեն քո հիվանդներուն համար, ավոտեն աշխարհի խաղաղության համար, եւ երբ աղոթքն է շրջերեն չբացի, այնագեն սերը պիտի տիրավերե, եւ այնագեն իրսեն Քրիստոսի ցայնը որ սերը, ինձ երեկ պոտրողնած ներ եմ ժանրատել է պաստել։ Եկ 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 ժանրանքից եկ երդիկի առայությունը, որը սկիսվեր մի վեր ձեզի համար պատրաստված է։ Հետևաբար սիրելի ավարտակցիաներ, կարևորը ուշադրի պետք է լինի սխալ եւ ողջ աջին, սխալ եւ ողջ աջեցնել ծառաները, չմեծնել ամոնս, մեր չաջին, անավարտության մեր չաջին, այլ մեր հոգևոր կյանքի մեջ աճին ապրի, ապրեցնեն ավատները, ոչ թե միայն խոսքով, այլ գործով, եկեք սիրելիները, միասին, ձեռով ուղ դնենք, ասենք այլևս, որ որոնը անենք մեր կյանքը, փորձենք, դժվար է, վստահ եք, դժվար եք դեմ, այդ դու կարողություն ունի հանել այդ որոնը ձեզկեն, ձեր կյանքեն, միայն լավ ծանրացեք, քիչ համպասեցեք, քիչ խոսեցեք ուրիշներու մասին, այլ միայն խոսեցեք Աստուծով մասին, եւ դեսեք, որ երբ ժամանակը կա, դու Աստուծով շեմանալու մեջ դեր ունենալ, եւ իջայրի այդ որոնները որոնք այսօր դուրսը մեր երիտասարդները դուրսերը դառնեն, ջանքային իշխանեն, օրհնյալը սիրելիներ, Աստծո օրհնությունը ձերը դարիքներուն վրա, յուրաքանչյուրիքի վրա, աղոթեցեք դժվար օրերը պիտի անցնի, որոնը դվեց նա անցնի, դուք հարի մնացեք, աղոթեցեք, որ Աստծո արքայության մեջ դեր ունենան, ինչպես պրոստացված է, օրհնյալը լավ, այժմ եւ միշտ եւ աշխարհ ամենից։ Եթե ես համարձակ ցայն փառքալով բանալս տերանս մեր, դարտալս քեզ եւ լավորը ճար։
Ամեն երկայն արքա
նաև ավելացնած ելներ հաղորդությունից հետո, ովքեր որ հաղորդություն են ստանում եւ ոգեանգիս չունեն, տիխնության որ եկեղեցին ազատ ձգել որպես նրանք, որ ոգեանգիս ունեն, կարողանան ընդնեն եկեղեցի եւ աղոթեն իրենց ներգեցյալների հոգիների խաղաղությանը։ Շնորհակալություն։ Thank you.
Thank you.
արտագերծեր մտածումով խոսքով ու գործով դատարացեր բոլոր մեկը։ Եվ վերստից ենք դասնեմ Սուրբ Եղրեցկով, որ մեզ ինձ ինչ բարիք փորձեր, Աստուծո փող բարեկորդություն նկատի սեզի համար, և հասնի ամենանական կյանքի պարտի։ Ամեն։ Thank you.
Սիրելի ավադացիալներ, հետևյալ ընկերցյալների համար պիտի կատարվի օքյանիստյան պաշտոն Սահակ Սահակյանի 7 օրեկյա լուծող մահացած Բաղդադ Իրաք, Վարդգես Զեփարիա Մարտիրոսյանների, Սառա Սարգսյանի և Մարտիրոսյան ընտանիքների բոլոր ընկերցյալների համար, Մարի Ծերունյանի առաջին տարելիցյալիքով, Արամ և Միսա Ծերունյանների, Փանոս Սառա Կատարինե Կալայջյանների, Կալայջյան և Էմիրջյան ընտանիքների հին և նոր ընկերցյալների հոգիների համար, Ժենիա, Վիլսոն, Վիլյամ Ազիզյանների, Օհաննես և Ժոզեֆին Ազիզյանների, Ակոբ Թաշչյանի, Մաթինով և Ալավերդյան ընտանիքների հին և նոր ընկերցյալների հոգիների համար, Կարպիս Խաշայանի, հոգու համար մահացած Դամասկոս, Քերոբ, Սառա, Սերոբ, Սարգիս, Հովսեփ, Վահակ, Մարի, Սերտրակ, Հովսեփ և Անձանի Գրիգորյանների, Խաչիկ, Բաբիսյան և Ասպել Բաբիսյանների հոգիների համար, Գարնիկ, Ուկաֆյան և Էլիզա Հովսեփյան, Էլիզա Հովսեփյանների համար, աղոթել բոլորս միասնապատ բարձյալ Աստված, որ մեր Տերը Քրիս Հիսուս Քրիստոս տա բոլոր ընկերցյալների հոգիների և նայն արքայություն և մնացողացը Սուրբ Հոգու անսպառնի պարճով։ Ամեն։ Եվ ևս խաղության վերաճ է Սուրբ Գնդակեցույն բոլոր միա։ Հորդություն է պատ բոլի ուտեղոգուսը խողաժներ միշերամիան սալդենի ամեն։ Thank you.
Wilson, William, Azizian Nehru, Johannes, Joseph, Azizian Nehru, Adolf Kashani, Martin Hocker, Aladdin, Jan, and then Elohim, Ebron, Rosen, Gargis, Kashayani, Kerob, Sada, Serob, Sarkis, Jose, Bahab, Marius, Etra, Jose, Evantani, Nikolia, Nehru, Hachi, Pakisiani, Evaspe, Pakisiani, Kardi, Mutafjani, Elza, Osefjani, Ishya Abu Metzikalistyan Anayetyan Bu, Arajani Bohun Tiyan, Kavu Tiyan Ete Bu Tiyan Megaz, Kasa Boryan Bayzat Sıvon Su, Suhaça Boryan Tasu, Zituyen Sreri Vara Çamel Etsu Kada Bol Yetan Yatsen Erdoz, Yer Kez Vayer Vara Çamel Tüm Ebadi, Ayrıca Yer Vişe Vara Tiyan Sabin Christos, the 18th, says the Tanahesian.